Օգոստոս 7, 2026 թվական։ Այս օրը Հայաստանի պատմության մեջ մնալու է որպես համազգային ամոթի օր, եւ պատմությունը վստահաբար այդ գնահատականը տալու է։ Այսօր դատարանի առջև է կանգնած աշխարհասփյուռ հայության հոգևոր առաջնորդ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը։ Այսօր դատարանի առջև են կանգնած բարձրաստիճան հոգևորականներ։ Պատմությունը վստահաբար դրա գնահատականը տալու է։ Սիրելի եւ թանկագին հայրենակիցներ, իշխանությունը ձեզ կհամոզի, որ սա ընդամենը մի քանի հոգևորականի դեմ պայքար է, բայց սա պայքար է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, սա պայքար է մեր ինքնության դեմ։ Թանկագին հայրենակիցներ, խնդրանքս է, որպեսզի յուրաքանչյուրս սատար կանգնենք հայ առաքելական Սուրբ Եկեղեցուն եւ մեր հոգևոր այրերին։ Ես ինքս վսեմաշուք մայր տաճարը պաշտպանելու եմ, ինչպես կպաշտպանեմ իմ մայրիկին։ Սիրելի հայրենակիցներ, պատմության մեջ բոլոր նրանք, ովքեր կռվել են մեր եկեղեցու դեմ, հիշվել են որպես գորշ ժամանակների հեղինակներ՝ Ստալին, Նիկոլայ Առաջին, Թալեաթ Փաշա, Հեյդար Ալիև, Իլհամ Ալիև եւ Նիկոլ Փաշինյան։ Նիկոլ Փաշինյան, թեկուզ էկրաններից այն կողմ, երես երեսի, ես ասում եմ, դուք չեք հաղթելու եկեղեցուն, եկեղեցին չի պարտվելու թավշյա բռնաճնշումներին։ Ցավալի է, որ այսօր իմ անդրանիկ ելույթը պիտի նման ողբերգական, ցավալի տրամադրության ներքո լիներ, բայց ստացվեց այն, ինչպես ստացվեց։ Սիրելի հայրենակիցներ, այսօր նաև Ուժեղ Հայաստանը, Ուժեղ Հայաստանի թեկնածու պարոն Արեն Վարդևանյանի հարցն է, եւ ես մի մեջբերում անեմ ուրեմն։ Ես գալիս եմ իմ հայրենիքից, Հայաստանի Հանրապետությունից, ուժեղ Հայաստանից, որը հարուստ է տաղանդավոր եւ աշխատասեր մարդկանցով։ Սա սկզբնախոսք է պարոն Վարդևանյանի վաշինգտոնյան ելույթից, եւ ես ուզում եմ ընդգծել, պարոն Վարդևանյան, վստահ եմ կլսեք, դա ձեզ էլ եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության, այո, տաղանդավոր եւ աշխատասեր մարդկանցից մեկը դուք եք, եւ ես վստահ եմ, որ դուք արժանի եք լինելու Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում։ Շատ կարճ կլինեմ, բայց իհարկե շատ երկար կարելի է, հայրենակիցներ, խոսել պարոն Վարդևանյանի մասին։ Բոլորը, այո, նրան գիտեն որպես դասական, փաստական գործելաոճ ունեցող գործչի։ Ես, քանի որ լուսաբանել եմ շատ դատական նիստեր, ես ուզում եմ նրա էմոցիաներից առանձնացրել։ Ինչ կա այդ էմոցիաների տակ։ Առաջինը կա մեծ արժեք, արժեքներ, սահմանադրություն, պետություն, իրավունք, մարդասիրություն։ Այդ էմոցիաների տակ կա նաև գնահատական։ Գնահատական առ այն, որ այո, Հայաստանում կալանքը չպետք է լինի, վերածվի պատժի, այո, Հայաստանում կան քաղբանտարկյալներ։ Այդ էմոցիաների տակ, պարոն Վարդևանյան, կա նաև ցավ։ Ցավ առ այն, որ այո, այսօր կա մեծ վստահության կորուստ դատաիրավական համակարգի նկատմամբ, կա ցավ, որ մարդու իրավունքները խախտվում են։ Բայց ամենակարևորն այն է, որ այդ ձեր էմոցիաների մեջ կա շատ մեծ հույս, դուք բավականին լավատես եք, եւ այդ լավատեսությամբ ուզում եմ ավարտել։ Այդ էմոցիաների տակ կա այն, որ իրավունքը պետք է գերակայի, Հայաստանը պետք է լինի իրավական պետություն, եւ Հայաստանը լինելու է ուժեղ։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, չհուսահատվեք երբեք, ամեն բան լավ է լինելու։